ողջույն, սիրելի հայ ժողովուրդ։ Ներկայացնեմ ձեզ, ինչպես որ խոստացել էի, Ռոբերտ Քոչարյանի, այսինքն երկրորդ նախագահի կարտան, եւ տեսնենք թե ինչեր կան, ինչեր կարող ենք բացահայտել, իմանալ ի վերջո, քանի որ մնացել էր միայն Իրենը, մյուսները ես արդեն վերլուծել եմ, եւ թերևս այսքանով էլ ես կավարտեմ նախագաներին վերաբերող այդ վերլուծությունները եւ տեսնենք արդեն ինչին կան դերադառնանք, որտեղ ասեմ ձեզ, որ ինձ համար էլ դժվար էր, որովհետեւ երբ մտնում ես, նայում ես կարտան, մտնում ես այդ էներգիայի մեջ ու ահա որ ծանր է, դժվար է, այդ մարդկանց հետ ստացվում է ինչ որ ձևով, դու շփվում ես իրանց հետ, դրա համար դժվար էր, ասեմ ձեզ, այդ առումով, հոգեբանական առումով, այնպես որ փարկասո ավարտեցինք եւ սա փաստորեն վերջինն է։ Դե գնացինք, հիմա ձեզ ներկայացնեմ ուրեմն Ռոբերտ Քոչարյանի կարտան, այստեղ կարող եք նայել տվյալները, որ հետո իհարկե չասեք, որ ճիշտ տվյալներ չէին, եւ այսպես ինչ ենք տեսնում, սա իր կարտան է, ես ուրեմն նախապես ասեմ, որ ժամը պայմանական ժամ է դրված, եւ ես կվելուծեմ պարզապես որպես կազմագրամա, այսքան առանց ժամի, եւ տեսնենք ինչ դասավորություն ունեն մոլորակները իր կարտայում, եւ այսպես տեսնենք, որ ինքը գույսի նշանում է, արևը գույսի նշանում է եւ գտնվում է հարևանությամբ Մերկուրին, դա իհարկե ասում է խելքի մասին, խելացի լինելու մասին, երբ որ Մերկուրին մոտ է լինում, եւ քանի որ այստեղ գույսն է, իսկ գույսը սիրում է հաշվես, արդեն ավելի շատ գնում է դեպի մաթեմատիկական ընդունակությունները, բայց տվյալ անձնավորությունը նաեւ, ուրեմն ձեզ ասեմ, արվեստի հետ եւս այստեղ կարող ենք ասել սեր ունի, ինչու՞, մեկնաբանը, որովհետեւ տեսնենք Վեներան, որը սիրո արվեստի հետ է ասոցացվում, հենց գտնում է իր նշանում, այստեղ է գտնվում նաեւ Լուսինը, իսկ Լուսինը դա այդ հոգեվիճակն է, այնպես որ Նեպտունը եւս արվեստի հետ է ասոցացվում որպես ձկան մոլորակը, այսա հենց ասում է, որ ինքը սեր ունի դեպի արվեստը, եւ մենք այդ ապացույցը ունենք, կարծում եմ հասկացաք ինչի մասին է խոսքը, սա ուրեմն այդ մասին, հիմա ես նաեւ ուզում եմ Պլուտոնի մասին ասել, որ գտնվում է առյուծի նշանում, դա ասում է այն մասին, որ մենք գիտենք, որ Պլուտոնը դա իշխանությունն է, առյուծի նշանում առավելևս առյուծ, հա, այսինքն այդ մարդը ուզում է լինել միանշանակ ղեկավար, հատկապես տեսնում եք, այստեղ մենք ունենք լավ ասպեկտացիա Նեպտունի եւ Վեներայի հետ, ուզում է լինել ուրեմն ղեկավար ամեն գնով, ինչ ուզում է լինել ինքը Պլուտոնը, ասում է, որ դու պիտի ուրեմն լինես անպայման ղեկավար, որովհետեւ Պլուտոնը առյուծի նշանում, նկատենք, որ էքզալտացիայում է, այո, եւ ամեն ինչի վրայով անցնով այդ մարդը պիտի անպայման լինի, ինչ ուզում է լինի, ինքը պիտի դառնա ղեկավար, այսինքն պատրաստ է ամեն ինչի վրայով անցնելու միայն թե լինել ղեկավար, սրա մասին է փաստում։ Հետո մենք նկատում ենք Սևլուսինը եւ Սատուրնը, այս միացությունն է, գտնվում է կարիճի նշանում, մենք սա իհարկե նկատեցինք նաեւ, որտեղ իրենք հեռավոր, կարելի ասել այդպես, Սևլուսինը ամեն դեպքում մի աստիճան մնում է 9 օր, այնպես որ նման է Սերժ Սարգսյանի իր մոդել, եթե հիշում եք, այդ ասպեկտացիան կարող եք բացել, նայել այդ վիդեոն եւ տեսնել, որ Սևլուսինը եւ Սատուրնը դա ասում է, որ տվյալ անձը ուրեմն բնականաբար ձգտում է իշխանության, եւ քանի որ արևն ունի այստեղ լավ ասպեկտացիա, բնականաբար դա իրեն հաջողվել է, եւ տեսնում ենք նաեւ, որ հենց Սատուրնը նշանում է գտնում Ռախուն, այսքան դա իրեն տանում է, բնականաբար պիտի տաներ Մարսը, հա, անպայման իրեն պիտի տաներ, ինչպես ասում են, առաջ հասցներ այդ գագաթին, սա իրեն տանում է, ինքը ոչ մի բանի առաջ կանգ չի առնում, խելքը ունի այս ամեն ինչը փաստորեն կա, բայց եւ ինչներ, որ ես բոլորի մոտ ուշացնի դարձնում, արդյոք ինքը ծավալավա ծրագրով թե չէ, մենք տեսնում ենք, որ կետուն բավականին հեռու է ընկնում, այստեղ մի նշան, հա, արդեն դուրս է գալիս, մոտ 2 ամիս անցել է, եթե Սերժ Սարգսյանի դեպքում, ասենք կամ ԼՏՊ-ի դեպքում, կամ այն մյուսի դեպքում ավելի կետուն խավարի հենց ժամանակ էր ծնվել մոտ էր արևին, հա, այս դեպքում մենք տեսնում ենք, որ բավականին հեռու է, սերևս թերևս սա ասում է այն մասին, որ
այն մասին, որ ստացվում է, որ Քոչարյանը նրանք եթե վատագույն են, Քոչարյանի դեպքում ստացվում է վատ, ասացի չէ, որ այս կարտայում չի կարող լավը գալ ղեկավար, որովհետև չի թողնում այդ էներգիան, դրա մասին խոսել եմ, և ես ասացի, որ մեր դեպքում մենք ունենալու ենք կամ վատը, կամ վատագույնը, երբեք լավը չի կարող լինի, հիմա Քոչարյանի դեպքում, եթե երեքը վատագույն են, Քոչարյանը վատն է, ինչ որ այսպես է ստացվում, այն ինչ որ տեսնում եմ, դա եմ ասում, և իհարկե այստեղ նաև ուզում եմ խոսել այն մասին, բոլոր դեպքերում այստեղ տեսնում ենք լավ ասպեկտ կարող է, տեսեք Ուրանը, Յուպիտերը կարող է տվյալ անձը կորցնել շատ ինչ որ անորոշ շատ գաղտնի բաներ լինել եւ կորցնել ինքը իր ուրեմն հեղինակությունը, շատ անսպասելի կարող է կորցնել եւ անսպասելի կարող է բոլոր դեպքերում գտնել, իսկ Նեպտունը ինչ է նշանակում, բացի արվեստը սիրելուց, ինչ է նշանակում երկրի ղեկավարի դեպքում, երբ գտնվում եք շարքի նշանում, դա ասում է, որ տվյալ անձը բանակցություններ, բնականաբար Վեներան դու կարող ես լավ բանակցություններ անել, դա ինչ-որ ձևով մեղմում է, ի տարբերություն ԼՏՊ-ի, երբ որ սև լուսին է գտնվում, այսինքն բոլոր բանակցությունները, այսպես ասած, վարի է տալիս տանը դժող, այս դեպքում Վեներան գտնվելով իր նշանում և Վեներան լինելով բանակցություններ, կարծես թե ինչ-որ ձևով մեղմում է, բայց բոլոր դեպքերում Նեպտունը իր գործը անում է, այսինքն տվյալ անձը կարա ինչ-որ բանակցություններ, ինչ-որ քայլեր անի, բայց ամեն դեպքում քաոս է ստեղծում, ինքը չի հասկանում, արդյոք դա ճիշտ եմ արել, արդյոք սխալ եմ արել, և ասենք ես մի օրինակ բերեմ, որ դուք հասկանաք կոնկրետ իր դեպքի համար, որ տեսեք ինչ է նշանակում Նեպտունը, օրինակ երբ թուրքերը, տեսեք Թուրքիան կանգնեց Ադրբեջանի կողքին և տանտեպ կազմեցին և մեր տարածքները վերցրեցին, չէ, և մենք գիտենք, որ Ադրբեջանն էլ Ռուսաստանն է ի վերջո այսպես ասած ստեղծել և մեր տարածքները էլի Ռուսաստանն է տվել, սա հիմա թե Լենինն է եղել Ջհու, թե Ստալինն է եղել, ինչ է եղել Ջհուդ են եղել, ինչ են եղել, բոլոր դեպքերում իրենք ներկայացրել են Ռուսաստանը, Ռուսաստանն է այդ տարածքները տվել, ու այսօր Թուրքիան կանգնելով Ադրբեջանի կողքին, այսօր օգնեց և մեր տարածքները, մեր պապենական հողերը, այն ինչ որ մերն է, վերցրեց, չէ, բայց մենք այսօր չունենք այն դաշնակիցը, որ կանգներ մեր մեջքին ու ասեր, սա մենք քո տարածքները մենք կպահպանենք, կվերադարձենք, մենք կմիացնենք Հայաստանին եւ ոչ թե կմնա Արցախ առանձին, այլ կմիանա եւ սա կլինի քոնը, եւ բայց փոխարենը մեր դաշնակից Ռուսաստանը առաջ էր քաշում Լավրովյան պլանը, որ դուք պիտի տակ, դուք պիտի տակ, բայց ինչի պիտի տանք, չէ՞ որ դուք եք ժամանակին այդ մեր տարածքները նվիրել թուրքերին, Ադրբեջան կամ նույն բաննա տվել եք իրանց, եւ հիմա փոխանակ ասեք, որ մենք այդ տարածքները հետ կբերենք, բայց դուք ընդհակառակը առաջ եք քաշում Լավրովյան պլանը, արդյոք մեզ այդ դաշնակիցը պետք է, եթե մենք ունենանք այնց տեղնույց, մենք հղում ենք անում, գնում ենք հասնում ենք ԼՏՊ-ի կազմած կարտային, որ երբեք լավ բանակցություններ չեն լինելու, երբեք մեր այնպիսի բաներ, իրադարձություններ չեն զարգանալու այնպիսին, այնպես, որ մենք գնանք բարգավաճում, այլ մենք ընդհանրապես անընդհատ քայքայվելու ենք, այս այա, և փոխանակ Ռուսաստանը կանգներ եւ ասել տարածքները չեն տալու, չենք տալու, դա ձեյնա լինելու, որպես դաշնակից մեր թիկունքին, ինչպես Թուրքիան Ադրբեջանի թիկունքին, այտենց նվիրվեց ուրեմն թուրքերին, եւ սա ես ասում եմ, ես ազգայնամետ եմ, ես ոչ ռուսամետ եմ, ոչ ամերիկամետ եմ, ոչ եվրոպամետ եմ, դա ինձ չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ ազգը, իմ հողը, իմ երկիրը, եւ նա ով կօգնի իմ երկրին, ինչպես Թուրքիան օգնեց Ադրբեջանին, մեզ էլ լիներ այն երկիրը, որը կօգներ եւ մենք այս վիճակին չենք հասնի, այս այա իմ ասածը, եւ քանի որ մենք հայազգից ավելի լավ ոչ մեկ չի կարող հասկանալ ուրեմն Թուրքին, որտեղ մենք գենետիկորեն զգում ենք, մենք այդ ամենի միջով անցել ենք, Թուրքը երբեք տետատետ ինքը չի հարցակվում, ինքը միշտ մեջքից է խփում, և ինքը նախ պիտի ստեղ թուրքերին բերեր դներ ղեկավարության, հասներ նրան, որ թուրքերով լցներ ազգային ժողովը, ղեկավարը լիներ թուրքամետ կամ թուրք, հենց եթե արմատները գնանք, ուրեմն լինեն թուրքեր, որպեսզի իրենց չխանգարեր, և ինքը մեր դաշնակցի հետ բնականաբար պիտի մտներ առևտրի մեջ, որ ես այս տարածքները պիտի վերցնեմ, և բնականաբար Ռուսաստանի շահերը պաշտպանելով, մեզ համար չէր անել, այստեղ ինքը իր շահերը առաջ քաշելով, մեզ այ մենք հասանք այս վիճակին,
այնպես որ դաշնակցի հարցում ամենամեծ մեր բախտը չբերեց։ Ու այսօր էլ վախացնում եմ, որ այ հիսա որ դուրս գանք թուրքերը կգան, բայց մի պես եթե դու դաշնակից ես, ինչ ես դուրս գալիս, ինչ ես վախացնում եւ ինչ ես ազգի մեջ այդ վախը մցնում, որ ինչա գանք ծնկաչոք խնդրենք, որ դու մեզ փրկես, դու պարտավոր ա, չէ՞, Ռուսաստանը, եթե մեր դաշնակեսնա, որ մեզ պարտավոր ա օգնելու, եթե չէ, ուրեմն գնալ մեկ ուրիշը կլներ մեզ դաշնակից, ու մենք այս վիճակին չենք լինի։ Ոչ թե այս օրգանը վախեցնում է, որ Ռուսաստանը չլինի, մեզ թուրքը գա կոտորի, բայց եթե դաշնակից են, ինչի՞ չպետք լինի։ Բայց դաշնակից են, այդ օրվա համար ա, որ ինքը պիտի լինի։ Ինչև է, շատ չխորանամ, ես քաղաքագետ չեմ, ես պարզապես ուզում եի Նեպտունի, ուրեմն ասեի, թե ինչ ա Իրանից ներկայացնում Նեպտունը, երբ գտնվում ա կշարքի նշանում, եւ ես կարծում եմ այդ սխաները, երբ որ Քոչարյանը մատուցում էր, այտենց ամբողջ Հայաստանը շատ կարևոր կառույցներով մատուցեց Ռուսաստանին, կարար դրա փոխարեն ասել, գիտես, Ռուսաստան, այ Արցախը պիտի մտնի Հայաստանի կազմի մեջ, պիտի մտնի եւ մենք միասին լինենք, հզորանանք, այլապես մեր փողներ, մեր ուրեմն ազնագրերն են, ամեն ինչը մերներ, մենք այնտեղ կառուցեցինք, ամեն ինչ արեցինք, այսօր թուրքը եկավ, դարձավ տեր, եւ փոխարենը կարար Արցախը միանար Հայաստանին։ Այ այստեղ ա, եւ հիմա նոր ասուլիսի ժամանակ ինքը նոր ասում ա, որ ոչ մի քրիստոնյա երկիր մեզ չօգնեց, թերևս նշելով, որ ռուսներ, ես ձեզ ամեն ինչը նվիրեցի, մատուցեցի սկուտեղի վրա, իսկ դուք չարեցիք, որ միացնեիք, դուք այնքան ձեր շահերի շահերով կուրացած էիք, որ չասեցիք Արցախը միացնենք Հայաստանին, ինքը լինի ամբողջական, այն քայլի դիմաց, որ ես պաստորեն ամբողջը նվիրեցի ձեզ։ Ես կարծում եմ հիմա ինքը խորհել ա, երկար ժամանակ բանտում անցկացնելով, ու հասկացել ա, որ այստեղ թերևս այդ սխալը թույլ ա տվել բոլոր դեպքերին, որովհետև Նեպտունը հենց դա է ասում, եւ գիտեք, ինքը նաեւ զգացնել ա տալիս, որ մի օր դու կհասկանաս, որ սխալ ես արել, որովհետև հնարավոր չի, որ Նեպտունը թողնի, դու ճիշտ բանակցությունների գնաս, ինքը միշտ խանգարելու ա, Վեներան կարող ա փապկացնում, ա ինքը օգնում ա, բայց բոլոր դեպքերում Նեպտունը խանգարում ա, այնպես որ սա էլ էսպես, ես կարծում եմ ասեցի այն, ինչ որ պետք է ասեի Քոչարյանի համար, ժամը ես, ну, համոզված չեմ, որ սա է կոնկրետ իր ճիշտ ժամը, ես մոտավոր այդպես դրել եմ, բայց որպես կազմագրամա ես սա վերլուծեցի։ Այսքանը, սիրելի հետևորդներ, սա էլ Քոչարյանի կարտան, տեսնենք, թե հաջորդիվ ինչ թեմայի ես կանդրադառնամ։ Այսքանը, լավ մնացեք։